Նիկոլը երկօրյա այցով մեկնել է Ղրղզստան՝ մասնակցելու Եվրասիական միջկառավարական հերթական նիստին։ Մոտ ժամը 10 անց էր, երբ անցավ հրապարակով Նիկոլ Փաշինյանը, գնաց դեպի օդանավակայանի ուղղությամբ, բայց սոցցանցերում որևէ գրառում չի արել, մեկնեցի, ցույց չի տվել, թե ինչպես են իրեն Ղրղզստանում դիմավորում, ըստ երևույթին դեռևս օդում է Փաշինյանը կամ տրամադրություն չունի կիսվելու իր նորություններով։ Ինչ ենք սպասում այս հանդիպումից։ Լինելու է Ռուսաստանի ղեկավարի հետ հանդիպում, թե ոչ։ Պարզ չէ։ Ռուսաստանի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը գրառում էր արել, որտեղ նշված էր, որ հայ-ռուսական առևտրաշրջանառությունը